Ես ինձ 2 տարից Արցախից բռնիտեղ հանվել եմ Արցախի գյուղից։ Ահա։ Առմինչև օրս ես բնակարան չունեմ, փափառական, ես երեխուս հետ միասին։ Սաղ կյանքը ինչքան կարելի ասենք ես վարձով։ Մի փոքր նպաստ տա ու թոշակը հիվանդության։ Ես այդքան ասենք ես ոնց վարձտամ ու ես բնակվեմ։ Վերջում ինձ բնակարան պետք է չի ասենք իմ երեխուս հետ միասին։ Շատ ծանր վիճակում եմ ապրել, ասենք բարվոք վիճակում էլի կեղտոտ տարածքներում։ Նրա պատճառով ես լիարդ եղինակոկով վիրահատվեցի, հիմա ես չեմ ուզում նույնը կրկնվի իմ երեխու հետ, ապագա բանակացույ ասենք, ամեն ինչից շատ ծանր վիճակ է։ Ինչ պատճառով են ձեզ տնից հանել։ Հաստական բռնի տեղահանման բանն ասենք թուրքերից, որ թուրքերը գրավել են մեր գյուղ Արցախը։ Մենք դրա պատճառով մնացել ենք դուրսը 92 թվականին օգոստոսի 8-ին։ Առ օրս մինչև հիմա ես թափառական դուրս եմ։ Որտեղ եք ապրում։ Քանաքերում։ Այո, վարձով բնակարանում ու շատ ահավոր վիճակա։ Վերջով ես ասենք, ես վիճակը սենց չի լինի, էլի մեղքի։ Մի հատ այն կլինի, որ իմ երեխան գոնե ես ասենք… Երկուսով է կարծում։ Հա, կյանքի մայրամուտի տարիներին գոնե իմ երեխան մի անկյուն ունենա, իմ նման օրերը չէ քաշի։ Ծանր էլ չեմ կարողանում, ու վիճակի էլ չեմ աշխատանքի։ Չեմ կարողանում արդեն, որ վիրահատվել եմ, դրանից հետո էլ չեմ կարողանում։ Այն ժամանակ շատ եմ աշխատել, գյուղում խալի եմ գործել, ասենք պարապ չեմ նստել, դպրոցներում աշխատել եմ, ռուսական ճաշում աշխատել եմ, տարբեր տեղ, բայց որ արդեն այդ քոլիկի մեջ որ բնակվեցի, դրանից հետո ես արդեն որ տուրիստով տվեց գնացի, վիրահատվել եմ, ելի վիճակի չեմ, տարին նոր է լրացել, ունիսի 7-ին։ Ես չեմ կարող, ասենք ծանրում, ծանր բարձրացնելու ժամանակ ամեն րոպե երեխաս պետք է հետս լինի, որ կարողանա ինձ օգնի։ Իսկ ես ասենք մինչև երբ արդեն դանակը հասել է ոսկորին, ծնողներս մնացել են Արցախում, իրա շիրինները։ Իսկ ես ասենք ի վիճակի չեմ, ես ինչքան աշխատեմ, որ ես իմ համար տուն գնեմ, չեմ կարող ասենք երեխայի հետ։ Հիմիկվա աշխատավարձն էլ գիտես, օրը 500 դրամով եմ աշխատել, չեմ ամաչել, աշխատել եմ, 300 դրամով եմ դաժե աշխատել, աշխատել եմ, որ իմ գույությունը պաշտպանեմ, դե հիմա արդեն ոնց գցում բռնում եմ, մտածում եմ, էլի վիճակի չեմ ասենք, ես տուն ոնց կարող եմ ստեղծել։ Ոնց հա դրան ասում։ Սաթիկ Շուշայան, սուտ մարդկանց ասենք, ամբողջ ցավը գիտեք որնա, որ ամբողջ սուտը անցնում է ու ճիշտը չի անցնում։ Ես դրա համար եմ այսքան տանջվում։ Ինչի՞ պետք է սուտը անցնի, որ նման մարդիկ փախստական են, իսկ մենք փախստական ենք, ոչ մեկ ընթացք չի տալի, ինչի՞ համար։ Ասեն ձեզ սլից վտարել են, առանց ոչ մի գումարի, ասենք չի ընթացքում, ասենք 1000, մենակ 1000 դրամա փոխակցումը եղել, որ ես գնացել եմ Կրասնոսերսկի ռայոնից ստացել եմ, բայց դրանից հետո ասենք էլ ինչ դի։ Ուրեմն 1000 դրամի փոխատուցումը այդ եմ ստացել ամբողջ ժամանակ, իսկ մայրիկս որ մահացավ, ինձ սփոփեց իր ունեցածը որ թողեց, այդ չդիմացավ, անընդհատ լացում էր տունը, ստեղը, եւ ոնց որ դուրը փակես ու դուրս գաս, դատարկա ձեռ են գաս, եկա ուրիշի հայատներում չկարողացավ դիմանա իմ մայրիկս, չկարողացավ դիմանա, ով կդիմանար, ու էլ չկարողացավ, այդպես ինքը այդ պատճառով մահացավ, շատ ծանր վիճակով։ Հիմա ինչպես է կապվում, ինչ միջոցներ արժե աշխատել։ Խարուց ենք ստանում ընտանեկան նպաստ, ու ես որ վիրահատվեցի, աշխի տեսողությունն էլ լավ չի, 13000 էլ թոշակում ստանում, 3 կարգը, ամեն մի դոկումենտը հեսա, բոլոր փաստաթղթերը ստանում, բռնի տեղահանման, միայնակ մարդի, Խարուցի բալերս հասնում ասել։ Որ դասարանն է։ Երևանում, ուշ եք, 23 տարի է ես Քանաքերի բնակիչ եմ, արդեն էլ չեմ դիմանում, շատ եմ համբերել, շատ եմ դիմացել, ամեն նեղին էլ դիմացել եմ, ամեն ինչին, բայց հիմա էլ չեմ կարողանում դիմանալ, էլ չեմ կարողանում ազնվորեն ճիշտ եմ ասել, էլ չեմ կարողանում ես դիմանալ, համիչև երբ, ստացած 2 նպաստը թոշակը տալիս, որ մենակ ստորագրում եմ, տալիս եմ նպաստ, ասենք բարի գործական ճաշարանից օգտվում եմ, ճիշտ է, խաղապետարանից օգտվում եմ, Աստված իրանց օրհնի, օգտվում եմ,
Բայց ասենք, երբ որ գումար չի լինում, չեմ կարողանում գնամ այդ բարի գործական ճաշարանին, սուրունդը որ վերցնեմ։ Չի գումարով, ասեմ։ Ոտքով, տրանսպորտը, իսկ ասենք չեմ կարող, պահա լինում, քանի տեղ եմ նստում։ Չեմ կարողանում, ես չեմ սիրել, ասենք, կեղծավորություն անեմ, լացեմ, իմ ուժերի չափով արել եմ։ Աջի պոչկես իջածա, ավազով լիքնա, սոնոգրաֆիան ա ասել, հետո ծանրուսքը չեմ կարողանում, չեմ ուզում նորից ասենք ստանան գրիժան, նորից գնամ վիրահատության տակում, որտեղ դա շատ բարդ է, չէի կարողանում, մի սենյակում համ փոհանոց լինի, համ այլ լվացքատուն լինի, համ այլ երեխայի դասավորելու տեղը լինի, ամեն ինչը, իսկ եթե ասենք ինձ տեղ չտան, ես Հայաստանում գիտեք, ոնց որ ես ինձ խորթ եմ ազգում, ոնց որ արհամարված եմ ազգում, ոնց որ սաս նեղված եմ ազգում, ոնց որ ինձի տեղ իրական չկա, ասկանում։ Իսկ առավանցուլից ապնկալ ես ոչ ունակ չգտեմ, իսկան ժամանակա գալիս եմ, որ հարգելի պարոն Տարուն Մարգարյանին գտնեմ ես նամակա փոխանցեմ, չեմ կարողանում։